Ինաստեմ, եկել եմ զոհատ կոչվելու, եկել եմ պարտքս տալու իմ հայրենիքին, տրամադրությունը սիանալիա։ Զինակոչիկ Մինաս Աթոյանի զորակոչային բարձր տրամադրությունը հուշում է նաև այն հարցի պատասխանը, թե ինչպես է ծառայելու առաջիկա 2 տարիներին, ինչ կարևորություն ունի բանակը յուրաքանչյուր երիտասարդի կյանքում։ Շատ կարևոր է բանակը առաջին իսկ հերթին տղամարդ փոփելու համար եւ հայրենիքը պաշտպանելու։ Վերջին պատերազմից հետո իմ կարծիքով ավելի շատ կարևոր է գնալ բանակ։ Բանակը շատ քիչ բան է վերցնում, ընդամենը 2 տարի, սակայն քեզ տալիս է այդ 2 տարվա ընթացքում շատ մեծ փորձ։ Նախքան հավաքակայան մեկնելը բոլորի ու նաև Մինասի անձնական գործն են աչքի անցկացնում, այն ամբողջացնում հայրենիքի ապագա պաշտպանի առողջական վիճակին վերաբերող մի քանի լրացուցիչ հարցերով, որոնց պատասխանը մեկն է. առողջական որևէ գանգատ չունի և պատրաստ է զինվորագրվել հայրենիքին։ Մենք բոլորս մեր հայրենիքի պաշտպաններն ենք և մենք պետք է գնանք ծառայելու, որովհետև եթե մենք չգնանք, էլով։ Ես ինձ համար կարևոր չի, թե որտեղ ես կգնամ ծառայելու ու որտեղ էլ որ ծառայեմ, ինձ համար մեկ է, ես լինելու եմ շատ լավ զինվոր, այնպիսի զինվոր, որ ինձանով կհպարտանեն և իմ ծնողները, և հրամանատարները։ Այստեղ զինակոչիկի անձնական գործը ավարտուն տեսքով տարածքային ստորաբաժանման ղեկավարին է հանձնվում։ Պատրաստ ես ծառայելու։ Այո։ Բաքում արդեն բոլորին քաջածանոթ զորակոչային տրամադրությունն է։ Հայրենիքի պաշտպանների նոր հերթափոխին բանակ են ճանապարհում ազգային 2 պարով, բոլորի շուրթերից հնչող բարի ծառայության մաղթանքով։ Բոլոր մեր տղեկին, ովքեր այդ մեթո երկրին խաղաղություն լինի, իրանք էլ այդան իրանց պարտքը տան գան։ Խաղաղություն թող լինի աշխարհին, Հայաստանին, անփորձանք լինեն, ամենակարևորը, հարկ մեր բանակին։ Հպարտեմ, որ սենց զինվոր պտի ունենամ, իմ ազգը, բոլորն էլ թող հպարտ լինեն։ Ծնողներից ու հարազատներից ոչ պակաս, հուզված ու հպարտ են նրանց զավակները, որոնք չնայած բանակային կյանքի մասին դեռևս շատ պատկերացումներ չունեն, բայց պատրաստակամ են պատվով ու նվիրումով ծառայելու հայրենիքին։ Տրամադրությունը շատ բարձր է, տրամադրված, գնում եմ բանակ հայրենիքս պաշտպանելու համար։ Գնում եմ բանակ ընդգիտակությամբ, որ արդեն մեծ վարտականություն կա իմ ուսերին դրած, ծառայելու եմ ոնց որ բոլորը պարտորեն։ Զորակոչային օրվա յուրաքանչյուր ակնթարթն իր մեջ է ամփոփում նաև խաղաղության հաստատումը և այդ խաղաղության համար հնչող միասնական տերունական աղոթքը։ Զինակոչիկները ստանում են օրնված աղոթագրքերը։ Օրվա խորհուրդն ու բարեմաղթանքներն էլ ամփոփում է զորակոչային և զորահավաքային համալրման ծառայության տարածքային ստորաբաժանման ղեկավարը։ Միասնական լինեք իրարը, ցանկանում եմ ամենալավ բաները ձեզ, լավ եղեք, հզորեղեք, բոլորի ցանկանում եմ բարի ճանապարհ։ Ծնողներին, հարազատներին ու ընկերներին հրաժեշտ տալու պահն է մոտենում։Զորակոչիկների ավտոբուսը շարժվում է հանրապետական հավաքակայան, որտեղ էլ ընթացակարգն ամփոփող է։ Տղաները ջերմաչափվում են, անցնում ևս մի քանի պարտադիր բուժզննության փուլեր, ստանում անձնական համարներով անվանապիտակները։ Հաջորդիվ մանդատային հանձնաժողով ներկայանալու փուլն է։ Այստեղ հարցեր են տալիս զորակոչիկի ընտանեկան կարգավիճակի մասին, ստուգում գիտելիքները, կրթական մակարդակը։ Այդ ամենի հիման վրա էլ որոշվում է դասակարգման տարբերանշանը։ Մանդատային հանձնաժողովը ինձ հարցեր տրվեց, ստուգեց իմ գիտելիքները և ինձ տրվեց այսպիսի նշան՝ 8-ը, որը նշանակում է, որ ես ծառայելու եմ ուսումնատեխնիկական զորամասում։ Թե ով որտեղ կծառայի, պարզ կդառնա քիչ ավելի ուշ, մինչև այդ հավաքակայանում զորակոչիկներից շատերը շտապում են կիսվել իրենց տրամադրությամբ ու բանակային կյանքի վերաբերյալ պատկերացումներով։ Ամեն հայ տղա էլ պետք է ծառայի, իր պարտքը գնա տակա, ու այդքանը հասկանալով գնում եմ ծառայության հայրենիքս պաշտպանելու, ամեն ինչ անելու եմ լավ ծառայեմ, հայրենիքիս օգտակար լինեմ, ծառայեմ կամ հասնեմ իմ ընտանիքին։ Մենք պետք է գնանք և զարգացնենք մեր բանակը, մեր երկիրը։ Այս օրը կարևոր է նրանով, որ գնում եմ հայրենիքս պաշտպանեմ, մեր բոլորի պարտքն է, որ գնանք մեր հայրենիքին տեր կանգնենք և պաշտպանենք, որպեսզի մեր մայրերը, քույրերը, եղբայրները կարողանան հանգիստ ապրել։
Manuk Mkhiyan-ը ապագա ինժեներ ծրագրավորող է, մասնագիտացած է նաև ռոբոտաշինության բնագավառում։ Համոզված է, իր գիտելիքները ևս ծառայեցնելու է ինպաստ զինված ուժերի։ Ես իմ հնարավորությունների չափով, ինչքան որ կարող եմ, պետք պատրաստակամ եմ օգնել մեր բանակին, որպեսզի մեր բանակը զարգանա։ Մանուկի ու մյուս բոլոր զինակոչիկների համար օրվա սպասված պահն է մեկնարկում։ Զորամասի վիճակահանությունը, որին տարածքային ստորաբաժանումներից ուղիղ տեսակապով հետևում են ծնողները։ Ըստ համապատասխան տարբերանշանների, տղաները վիճակահանության թմբուկներից հանում են այն զորամասի համարը, որտեղ անցկացնելու են առաջիկա 2 տարին, ծառայելով Հայաստանի Հանրապետությանը։ Հովհանես Պարաշյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ,